այսօր առավոտ եմ հետաքրքրվել, արդեն բավականին մեծ թվով քաղաքացիներ դիմել են եւ մենք առաջիկայում կկազմակերպենք։ Բայց ես տեղյակ եմ, որ Պաշտպանության նախարարությունը, Պաշտպանության նախարարը նաև ընդհանրապես խորհրդարանին, ազգային ժողովին է այդ առաջարկությունը արել։ Ինչ վերաբերվում է զորահանդես իրականացնելուն, դրա հետ կապված կան կարծիքներ, որ դա պետք է անել, կան կարծիքներ, որ դա պետք չի անել, ամենատարբեր նկատառումներով։ Հիմա նաև Ադրբեջանում տեղի ունեցած զորահանդեսից հետո Հայաստանում էլի ակտիվացել են այդ թեմաները, բայց մենք, անկեղծ ասեմ, մենք կենտրոնացած ենք խաղաղության եւ խաղաղության օրակարգի վրա, բայց նաև մյուս կողմից մենք հասկանում ենք, որ մեր հանրությունը պետք է, դա նաև տեղեկատվական անվտանգության մաս է, որպեսզի չկարողանան սխալ տեղեկություններ տարածել։ Ես կարծում եմ, որ օրինակ եթե մենք անեինք, երբ չգիտեմ, ասենք օրինակ նոյեմբերին կամ դեկտեմբերին, եթե որոշում կայացնեինք, պարզա դեկտեմբերին տենց առիթ չկա, ես կարծում եմ, որ շատ տպավորիչ կլիներ, շատ տպավորիչ կլիներ, եւ կարծում եմ, որ նաև մեր այցելությունների մասնակցող քաղաքացիները դրանում կհամոզվեն։ Այո, բոլոր քաղաքացիները կդիմեն, կարող են դիմել, բայց իհարկե որոշակի ստուգման գործընթաց կանցնի մեր հատուկ ծառայությունների կողմից, որպեսզի մենք այդտեղ խնդիրներ չունենանք։